Եթերում տարբեր կարծիքներ Աննա Դանիելյանի հետ հաղորդման հերթական թողարկումն է բարև ձեզ։ Այս շաբաթ ազգային ժողովի ընդդիմությունը Արցախի դրոշն ամրացրեց ազգային ժողովի ամբիոնին, այնուհետև հայտարարեց, որ բոյկոտում է նստաշրջանը և մեկնում է Արցախ ու Հայաստանի սահմանամերձ մարզեր։ Սակայն նրանց մուտքը Արցախ խոչընդոտվեց, նրանք այս քայլին գնում են, որովհետև կարծում են, որ իշխող ուժը Հայաստանին և Արցախին առնչվող իրական օրակարգերը չի քննարկում, լուծումներ գտնելու փոխարեն կրավորական կեցվածք է ընդունում։ Իշխանությունն այս քայլը որակել է ցածր պոպուլիզմ, ծարարություն, անգամ հակաարցախյան պետականությանը սպառնացող քայլ։ Ընդդիմության վարքագծի բոյկոտի, Արցախ նրանց մուտքի արգելքի, դրան պաշտոնական Երևանի արձագանքի և նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում ունեցած ելույթի մասին այսօր տաղավարում քննարկելու եմ իմ զրուցակիցների հետ։ Իմ զրուցակիցները լուսավոր Հայաստան կուսակցության անդամ Անի Սամսոնյանը, բարև ձեզ, և հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արսեն Բաբայանը, բարև ձեզ, շնորհակալ եմ հարգելի մասնակիցներ այսօրվա զրույցին մասնակցելու համար։ Նախ սկսենք նախորդ օրը տեղի ունեցած ազգային ժողովի իրավիճակից, ընդդիմության բոյկոտից, նրանք գնացին Արցախ և ասում են, որ շարունակելու են իրենց պայքարը, որովհետև մտածում են, որ Արցախը վտանգված է։ Իսկ ինչ տվեց Արցախ գնալը և ազգային ժողովի քառորյան բոյկոտելը։ Մենք ինչի ականատես եղանք և ինչ նպատակ է հետապնդում ընդդիմությունը։ Նախ պետք է քննարկենք, թե ինչի համար էր դա արվում։ Իհարկե ամբիոնից հնչեցվեց, բայց հիմա այստեղ հնարավորություն ունենք ավելի խորը քննարկելու։ Առաջին հերթին, երբ խոսում ենք Արցախի մասին, Արցախի ժողովրդի մասին, առնվազն անհրաժեշտ է լինել արցախցու, Արցախում ապրող մարդու կողքին, նրան օգնել, ինչով հնարավոր է խնդիրները վերհանել և այդ խնդիրների համար գտնել լուծումներ։ Երկրորդ, առնվազն դա ուղերձ էր միջազգային հանրությանը, թեկուզ նաև հայ հանրությանը, միաժամանակ նաև Թուրքիային, Ադրբեջանին, որ Հայաստանի Հանրապետությունը Արցախի կողքին է և այդ առումով մենք պաշտպանելու ենք Արցախը։ Դրա մասին իրականում խոսվել է։ Ինչ տվեց, մի քիչ եկեք առաջ չընկնենք, որովհետև դեռ այս գործողությունը չի ավարտվել, բայց տեսանք, որ թույլ չտվեցին ընդդիմության ներկայացուցիչներին այցելել Արցախ։ Ուստի հիմա ասել, թե ինչ տվեց, մի քիչ շուտ կլինի։ Իսկ թե ինչի թույլ չտվեցին, դա մի քիչ ավելի երկար կնոթան թեմա է։ Գնալ արցախցիների կողքին, հանդիպել պաշտոնյաների հետ, պատգամավորները դրա հնարավորություն ունեն միշտ։ Ինչու են բոյկոտում ազգային ժողովի նիստերը, երբ կան հարցեր, որոնք կարելի է քննարկել ազգային ժողովում, վառ օրինակը վարչապետի ներկայությունը, երբ կարելի է հարցեր տալ, ազգային ժողովի հարց ու պատասխանը կառավարության հետ հնարավորություն է կրկին հարցերը բարձրացնելու, բայց իրենք բոյկոտում են հիմա, գնում են Արցախ ու հայտարարում, որ Արցախի փրկության համար են ամեն ինչ անում։ Այս կերպ դրոշ դնելով, բարձրագույն հայտարարություններ անելով Արցախ փրկում են։ Նախ մենք տեսնում ենք, որ հենց հիմա է այն ծայրահեղ վիճակը Արցախ փրկելու, որ գոյություն ունի։ Առնվազն այսօր, հերթով անդրադառնում եմ, առնվազն այսօր ազգային ժողովում վարչապետի պաշտոն զբաղեցնողից այնպիսի թեզեր, այնպիսի մանիպուլյացիաներ լսեցինք, որ ևս մեկ անգամ հաստատվեց, որ հենց այսօր է Արցախը պաշտպանելու, Արցախը փրկելու, արցախցիների կողքը լինելու ամենակարևոր պահը։ Դրոշի ինքնին ունի մեծ սիմվոլիկա, այսինքն դրոշի ինքը ներկայացնում է անկախ պետության կամ պետության ընդհանրապես, հա, բաղկացուցիչ մասն է, դրա ատրիբուտն է, խորհրդանիշն է։ Եվ այո, Արցախը սիրելու համար առնվազն պետք է սիրել այդ պետության խորհրդանիշը, այդ պետության ատրիբուտները։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ իշխանական դժգոհություն առաջացրեց դրոշի հետ կապված որոշ գործողություններ, այդ թվում ազգային ժողովում։ Եվ սա ևս մեկ անգամ վկայում է, որ այո, մենք իսկապես խնդիր ունենք Արցախի հետ։ Եվ սրան էլ, եթե մենք համադրում ենք, օրինակ, այսօր հնչեցված բազմաթիվ մտքեր ազգային ժողովում, մենք դրան դեռ կանդրադառնանք։ Առնվազն այս մասով ուղղակի կուզեմ համադրության մեջ դիտարկենք, Հայաստանը եւ Արցախը Ադրբեջանի տարածքների որևէ պահանջ չունեն։ Հա, այս ամեն ինչի մեջ, երբ որ դիտարկում ենք, հասկանում ենք, որ իրենք առնվազն Արցախի հարցը իրենց մեջ, իրենց օրակարգում, իշխանության ներսում, Ադրբեջանի հետ բանակցություններում արդեն լուծել են, այդ լուծումը գիտեն եւ այդ լուծումը ամենևին չի բխում մեր շահերից, եւ հիմա կամաց-կամաց են նախկինում արդեն ընդունված որոշումները, որոնք մեզնից գաղտնի էին պահվում, հիմա դա հանրային ասվում է, օրինակ ասում են մեզնից պահանջում են, որպեսզի նշաձողը իջեցնենք մեր պահանջների հետ կապված, այդ նշաձողը վաղուց իջեցրել ենք, բայց ինչպես ասեցիք, կանդրադառնանք, երբ որ հասնենք դրան։ Խնդրեմ, ինչ արեց ընդդիմությունը, ինչու արեց։ Խորհրդանական ընդդիմությունը այսօր հայտնվել է սեփական լարած ծուղակում, այդ ծուղակը սեփական գործելավոճի եւ հրատարակության հետևանքն է եւ ըստ էության ընդդիմությունը այսօր չգիտի թե ինչ անել։
Եվ դրանից է բխում այն, որ խորհրդանական ընդդիմությունը չի կարողանում իր ինստիտուցիոնալ գործառույթները որպես խորհրդանական ընդդիմություն իրականացնել։ Իսկ որոնք են դրանք։ Ներկայացնել այլ ընտրանք իշխանության առաջարկներին կամ օրակարգին, ձևակերպել եւ ներկայացնել սեփական ընտրողների ակնկալիքները եւ սպասումները կամ պահանջները խորհրդարանում, եւ երրորդը իհարկե վերահսկել կառավարության գործունեությունը, մասնավորապես բյուջե եւ կատարողականը։ Սեփական օրակարգը ներկայացնելու մասով մենք արդեն 6 ամիս տեսնում ենք, որ խորհրդանական ընդդիմությունը այլընտրանքային օրակարգ չունի, ոչ մի հավաքարեցին, թեզերը առաջացին դրանք։ Թեզերը օրակարգ չէ։ Օրակարգ նշանակում է, եթե կառավարությունը ունի այսինչ հարցի վերաբերյալ լուծումներ, դու ներկայացնում ես այլընտրանքային լուծումներ։ Թեզերը դրանք դեռ լուծումներ չեն, թեզերը դրանք հրճակագրային հայտարարություններ են։ Երկրորդ մասով ներկայացնել սեփական ընտրողների պահանջները, տեսեք, այս խորհրդանական ընդդիմությունը բազմիցս ասել է, որ գալիս է հեռացնելու Փաշինյանին։ Ըստ էության, քանի որ հիմա իրենց ընտրողները բավականին հիասթափված են այս գործելավոճից, որովհետև ասում են, դե գիտեք, դուք պիտի գայիք հեռացնեիք Փաշինյանին, բայց դուք վերցրել եք մանդատները եւ զբաղվում եք չգիտեմ ինչով։ Այստեղ եւս ընդդիմությունը ունի խնդիր, հայտնվել է փակուղում եւ չգիտի ինչպես ձևակերպի իր ընտրողների օրակարգը, որովհետեւ այդ ընտրողների օրակարգը Փաշինյանին հեռացնեն են։ Եվ երկրորդ մասով մենք արդեն տեսանք, որ փախուստ տեղի ունեցավ բյուջեի կատարող կառավարության ծրագրի կատարողականից, սա փախուստ էր, որպեսզի չգան ազգային ժողով եւ հարցեր չտան Նիկոլ Փաշինյանին, որովհետեւ հարցեր այլևս չունեն Նիկոլ Փաշինյանին։ Իսկ միգուցե ունեն, բայց չեն ուզում այդ հարցերը տալ, ինչը եւս ես կարծում եմ արդար չի, որտեւ միգուցե այդ հարցերին սպասում են նաեւ իրենց ընտրողները։ Ինչ վերաբերում է Արցախ գնալուն, դուք բա իմ ընդդիմախոսը նշում է, որ դա այսպես ասած մեսիջեր, որ մենք ուզում ենք խոսել Արցախցու հետ, լինել Արցախցու կողքի եւ միջազգային հանրությանների մեսիջ։ Ես կարծում եմ նման քաղաքական շոու անել, գնալ հասնել Արցախ, խոսելու Արցախցու հետ, դրա կարիքը չկա, որովհետեւ ինչպես դուք նշեցիք, պատգամավորները կարող են Արցախ գնալ առանց որևէ շոուներ անելու, հա, շատ հանգիստ, ինչպես օրինակ գնաց Էդմոն Մարուկյանը խոսելու արցախցիների հետ, որի մասին որևէ հրապարակային հայտարարություն չէր արել, չէր հրապարակել, բայց ԶԼՄ-ները սկսեցին ստեր տարածել։ Ինչ վերաբերում է միջազգային հանրությանը մեսիջ հղել, ես կարծում եմ, որ միջազգային հանրությանը մենք հրապարակային ապացուցելու որևէ բան ունենք, եթե մենք միջազգային հանրությանը ուզում ենք համոզել, որ մենք շարունակելու ենք պաշտպանել Արցախը եւ Արցախի ժողովրդի, Արցախի հայության իրավունքները, դրա համար կան համապատասխան հարթակներ, որտեղ կարող ենք տանել հետևողական եւ միգուցե նաեւ ոչ հրապարակային աշխատանք, որը մեր խորհրդանական ընդդիմության համար ձանձրալի է եւ ոչ արժեքավոր, այն իմաստով, որ այդտեղ շոու չկա, այդտեղ կա միայն աշխատանք օր ու գիշեր, որ դու պետք է աշխատես, բայց մենք եթե իրենք չեն օգտագործում դիցուկ իրենց խորհրդարանական գործիքակազմը, այն այլ ընտրանքներ թե կուզ առաջարկել, հիմա դուք ինչ եք տեսում, այսինքն մի կողմից կա հետևյալը, իրենք ասում են, դե իշխանությունները որևէ դեպքում հաշվի չեն առնում մեր ասածը, մենք ասում ենք, եկեք լիակումարնի ստանանք իրենց հուզող հարցի վերաբերյալ, ստանանք մանրամասներ վարչապետից, Արցախի հարցում ինչ է պատրաստվում անել, եւ իշխանությունները դա հաշվի չեն առնում, լիակումարնիստը չեն անում, կամ շատ հարցեր ըստ իրենց թաքցվում են իրենցից, հիմա այս ընդդիմության պահանջները կամ ասասները օբյեկտիվ չեն, այլ ինչ աշխատեն իշխանությունները, եթե իրենք հաշվի չեն առնվում։ Միամտություն է այն ընդդիմության կողմից, որը հայտնվում է խորհրդարանում, մտածել, որ իշխանությունը պետք է հաշվի առնի իրենց միշտ եւ իրենց որոշումների հետ նույնպես հաշվի նստի։ Սա միամտություն է, որովհետև ժողովրդավարությունն այնպիսին է, որ մեծամասնությունը անում է այն, ինչ ուզում է, ընդդիմությունը կարող է միայն ներկայացնել իր տեսլականը եւ բարձրացնել իր խոսքը, եթե կարողանա օգտագործել այնպիսի գործիքակազմի իմաստն է։ Բոյկոտով ի՞նչ հարց է լուծվում, կասեք, բոյկոտով պատասխանատվությունից խուսափում է միայն, խուսափում այն դեպքում, երբ որ կա շատ հստակ հարց դրված։ Տեսեք, իշխանությունը բազմիցս ասել է, եկեք փակ հանդիպման քննարկենք, հասկանանք, մենք ձեզ տանք տեղեկատվություն, դուք այս ըստ այդ տեղեկատվության ներկայացրեք առաջարկներ, եթե այդպիսի ունեք։ Այս ընդդիմությունը ասում է, չէ, որ մենք գանք, դուք մեզ կխափեք, մենք ձեզ, տեսեք, ինչու չի գնում ընդդիմությունը դրան, որտեղ այստեղ եւս իր ռետորաբանությունը գերի է մնացել, երբ որ մեզ մեղադրում էին, որ ասում էին, ահ գնում եք փակ հանդիպման, գնացեք փակ հանդիպման, բայց դա չի նշանակում, որ մենք ձեզ ասում ենք հավատացեք վարչապետին։ Իհարկե իշխանությունը ներողություն, ես ձեզ չեմ ընդհատում։
Կան հարցեր, որոնց մասին կարելի է խոսել միայն փակ հանդիպումների ընթացքում։ Դրանք երկրի դիվանագիտական և անվտանգային հարցերն են։ Դու չես կարող ամեն ինչ բերել և հրապարակայնացնել։ Հետևաբար, եթե հանդիպումը ուզում է տեղեկատվություն, որպեսզի ավելի խելամտորեն գործի, թող գնա այդպիսի հանդիպումների և հասկանա ինչ տեղեկատվություն կա։ Բայց նորից եմ ասում, դա չի նշանակում, որ իրենց գնալը նշանակում է համագործակցել իշխանության հետ կամ հավատալ իշխանությանը։ Դա պարզապես տեղեկատվության փոխանցում է, որը ես կարծում խորհրդանական ընդդիմության գործիքներից մեկը կարող է դառնալ և շատ արդյունավետորեն օգտագործվում։ Խնդրեմ, պարոն Բաբայան, արձագանքի հնարավորություն։ Մասնավորապես ինչու չեն գնում վարչապետի հետ հանդիպան, եթե այդքան հուզված են արցախի հարցով։ Շատ են հարցերը, որոնց անդրադառնալու եմ։ Փակ հանդիպման մասին ինչու չգնալ։ Մենք մի անգամ այդպիսի դեպք տեսել ենք, թե ինչպես Լուսավոր Հայաստան կուսակցության ղեկավարը գնաց այդ փակ հանդիպմանը, դուրս եկավ հանրությանն էլ ասես, թե Արցախին որևէ վտանգ չի սպառվում։ Պարզվեց սուտ էր, այսինքն փակ քննարկման ժամանակ կամ խաբել էին Էդմոն Մարուկյանին, կամ փակ հանդիպման ժամանակ Էդմոն Մարուկյանը իշխանությունների հետ եկել էր հանցավոր համաձայնության։ Հիմա դրանից ո՞ր մեկը կանի գործող իշխանություն, գործող ընդդիմությունը, եթե գնա իշխանության հետ հանդիպման։ Իրական ընդդիմությունը չի պատրաստվում կրկնել այն սխալները, որոնք արվել են նախկինում իրենց ընդդիմություն համարող ուժերի կողմից։ Առաջին, փակ քննարկումների ժամանակ տեղի ունենալու հասարակ ստախոսություններ և ուղղակի դու չես կարող դրանից հետո դուրս գալ և այդ ստախոսությունները հաստատել, ինչպես արդեն ասեցի։ Ինչ վերաբերվում է Արցախ գնալու հետ, ուրեմն ընդդիմության, իրական ընդդիմության ներկայացուիչները, հա, ի դեպ, ես ուզում եմ մի բան հասկանալ, դուք հիմա ընդդիմություն եք, թե իշխանություն, որ ես նաև իմանամ այս քննարկումը նաև բառերի ինչպես։ Ավարտեք ձեր խոսքը, ես կասեմ։ Միջանկյալ հարցին պատասխանեք, ընդդիմություն եք, թե իշխանություն, կարճ ուղղակի։ Ընդդիմություն ենք։ Շատ լավ։ Ուրեմն հետո կանդրադառնանք ընդդիմությանը, հա։ Մենք ամենօրել ու ամենօր չէ, ամիսը մի քանի անգամ գնում ենք Արցախ։ Եվ այդ այցելությունները, այցելությունների մեծ մասը ոչ մեկ դրա մասին չի խոսում, ոչ մեկ չի ասում։ Ի տարբերություն ձեր կուսակցության, որ միայն դեսպան դառնալուց հետո վերջապես գնաց Արցախ, ընդ որում մենք Արցախ էինք գնում նաև պատերազմի ժամանակ, ի տարբերություն ձեր կուսակցության, որ այդպես էլ պատերազմի ժամանակ Արցախ չգնաց։ Խոսքը պատերազմի մասնակցության մասին է։ Հարցեր չունեն Փաշինյան։ Այս առումով իմ կարծիքը կարող է շատերից տարբերվի, որտեղ ես բազմիցս նշել եմ, որ ես անձամբ Փաշինյանին հարցեր չունեմ, այսինքն եթե ես լինեի խորհրդարանում, ես չէի տա հարցեր, որովհետև ինձ համար ակնհայտ է, որ այդ մարդը ստախոս է և այդ մարդը չի տալու ճիշտ պատասխաններ։ Առավելևս, որ այդ հարցերի պատասխանների հիմնական մասը ես գիտեմ, և մենք ամբողջ այս ընթացքում այդ հարցերը քննարկել ենք։ Ուստի չեմ ուղակի քննարկի այս թեման, պետք է գնա, թե պետք չէ։ Եթե պարոն Բաբայան չի հավատալու վարչապետի ասած որևէ խոսքի, այդ դեպքում ինչ է պահանջում, որ հրապարակային ասեցի, ունեմ իշխանությունը իրեն։ Ես դրա համար ասեցի, որ ինքս ունեմ այլ տեսակետ, այլ մոտեցում ես հասի շուրջ եւ առանձնացնելով ասեցի, որ ես ինքս դա չի անի։ Լուծումների մասին, բազմաթիվ լուծումներ են ներկայացված։ Լուծումների լուծումը այս իշխանության հեռացումն է։ Չեն կարողանում ոնց են անել։ Խնդիրների լուծման հիմնական բանալին գտնվում է նորմալ իշխանություն ունենալու մեջ։ Երբ որ կունենանք նորմալ իշխանություն, չենք ունենա այն վտանգները եւ այն վտանգները, որի մասին մենք խոսում ենք ամիսներ շարունակ եւ հիմա մենք տեսնում ենք, որ բոլոր վտանգները իրականանում են, ուղղակի լուծված կլինեն, այսինքն լուծումը ի սկզբանե պարզ է։ Ավելին ասեմ, նույնիսկ ընդդիմությունը, իրական ընդդիմությունը 2018 թվականից սկսած իրական լուծումներն առաջարկում էր, ցույց էր տալիս, ասում էր, այս գործողությունը չի կարելի անել, դրա փոխարեն պետք է անել այս գործողությունը, որպեսզի չլինի այս հետևանքը։ Իշխանությունը չէր լսում, մինչև հետո դուք էլ միացաք դրան, գնացիք փակ հանդիպում արեցիք, դուրս եկաք, ասեցիք, որ ոչ մի վտանգ էլ չի սպառնում Արցախին, դրանով փաստորեն փորձեցի երևի թե ցույց տալ, որ այդ լուծումները, որոնք մենք առաջարկում ենք, իրական չեն, բայց մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք հստակ լուծումներ, որը պետք է, որը կարող է կատարել միայն այլ իշխանություն։ Ընդ որում կհիշեցնեք հստակ լուծումները, ես օրինակ ցանկացած իշխանություն, բացի այս իշխանությունից, ցանկացած։ Ինչու՞։ Ասեմ ինչու՞, որովհետև այս իշխանությունը հասել է մի իրավիճակի, որ այլևս չի կարող առանց զիջումների, առանց ցանկա թշնամու ուզածը տալու հասնել որևէ գործողության։ Եվ ընդ որում, այդ տալու նպատակն էլ բացառապես իր իշխանությունը պահելն է։
Այսինքն ինչ է ասում այս իշխանությունը, ասում է որ նշաձողը պետք է իջեցվի, հա, օրինակ։ Իշխանությունը չի ասում, դա միջազգային հանրությունն է ասում, իշխանությունն է ասում, մենք միջազգային հանրությունից չունենք այդպիսի ազդակ, մենք ունենք։ Թույլ տվեք վարչապետի խոսքը մեջ բերել Պարոն Բաբայան, թույլատրություն թույլ տալու համար վարչապետն ասում է հետևյալը, թույլ տվեք։ Միջազգային հանրությունը ասել է՝ մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը, հակառակ դեպքում ասում է՝ խնդրում եմ մեզ վրա հույս չդնեք, որովհետև ոչ թե չենք ուզում, այլ չենք կարող ձեզ օգնել։ Սա վարչապետի ելույթներ ազգային ժողովում։ Ես հիմա բառացի շարունակեմ։ Մենք ունենք ստախոս իշխանություն, որը պարբերաբար ստեր է խոսում, եւ այդ իշխանությունը այսօր ասում է, որ կա միջազգային այդպիսի պահանջ։ Դրա համար եմ ասում, որ մենք միջազգային այդպիսի պահանջ չենք լսել։ Այդ պահանջը երբ է եղել, այդ պահանջի համար ինչ գործողություններ են իրականացվել։ Օրինակ, այդ պահանջը նոր է թե նախկինում, նախկինում այն ժամանակ, երբ այս իշխանությունը համաձայնվեց Ադրբեջանի կողմից ներկայացված 5 սկզբունքներին, որոնք ամբողջությամբ հակահայկական են, եւ այդ առաջարկը ընդունել են այն ժամանակ, երբ որ հրաժարվել են ազգերի ինքնորոշման իրավունքից Արցախում, եւ հիմա առաջ են բերել միայն իրավունքների պաշտպանություն, հա, ազատ անվտանգ ապրելու իրավունքների պաշտպանություն։ Ես ավարտեմ, եթե կարելի, հա։ Սրանք ձեզ համար կարծում եք լուծումներ չէին։ Եթե լուծումներ չէին, ապա չգիտեմ, ձեր լուծումները։ Ես լուծում անկեղծ ասում։ Լավ չի, դե նորմալ է չնայած։ Հիմա տեսեք, ասում եք, որ ընդդիմությունը հայտնվել է իր ծուղակում։ Իսկ ընդդիմությունը ում համար էր ծուղակը լարել, որ ինքն էլ հայտնվել է այդ ծուղակում։ Կարո՞ղ եք ես հարցին պատասխանել։ Ինչ ծուղակ էր։ Որն էր այդ ծուղակը։ Խորհրդանական նախկին ընդդիմության համար լարել էիք։ Այդ ծուղակը դուք ինքներդ հայտնվեցիք։ Արցախ գնալը կարծում եք ծուղակ էր, դուք այդ ծուղակը բերում եք, ասում եք, թե հայտնվել են ծուղակում, Արցախ գնալով, չգիտեմ, ում համար էր լարված։ Դիտան կարձականքի բաղադրիչ խնդիր։ Եթե մենք ժամանակի խնդիր ենք ունենալու, բոլորը ինչ կարող լինել ընդդիմություն, որը մաս է կազմում կառավարությանը, այդպես ընդդիմություն, ընդ որում ասեմ, վերջերս նոր փաստացի պեչատով հաստատվեց, որ այդ ընդդիմությունը երբևէ չի եղել ընդդիմություն, հաշվի առնելով նաև Վանաձորում տեղի ունեցած իրադարձությունները։ Բա այդ էինք ասում, ասում էինք, այս ընդդիմությունը, իրեն ընդդիմություն կոչողը, հատուկ հանձնարարություններ է կատարում, որպեսզի պաշտոն ստանա։ Գալիս էին իմ մոտ, օրինակ իմ հաղորդումներից մեկի ժամանակ Դավիթ Խաշակյան ասում էր, ինչ է, ուզում եք ասեք, այդ պաշտոն պետք է մեզ տան դրա համար, ենք արել, ասում ենք, հա, պարզվեց տենց էր։ Լավ, խնդրեմ։ Ուրեմն, ինչ վերաբերում է ընդդիմությանը եւ չընդդիմությանը, ես զարմանում եմ, որ դուք բավականին կարծում քաղաքագիտական պաշար գիտելիքի ունեք եւ հասկանում եք, որ ընդդիմություն ասվածը դա միատար չէ, հա, ընդդիմություն չէ այն, որ առավոտից երեկ ու հայհոյում է իշխանությանը, եւ ընդդիմություն չէ այն, որ անվերապահ պաշտպանում է իշխանությանը։ Կարող է լինել ընդդիմություն, եւ այո, քանի դեռ մենք իշխանության հետ ոչ դաշինք ենք կազմում եւ ոչ էլ կոալիցիայի մեջ ենք, մենք համարվելու ենք ընդդիմություն, եւ Էդմոն Մարուկյանի ստացած պաշտոնը որևէ կերպ չի ազդել այն բանի վրա, որ մենք կարող ենք անհամաձայնություններ ունենալ այս կառավարության հետ։ Իսկ թե ինչու է այդ պաշտոնը ստացել Էդմոն Մարուկյանը, մենք բազմիցս ասել ենք, ինչպես շարունակել են կռվել դիվանագիտական ճակատում, այնպես էլ շարունակում ենք։ Ես ինքս, երբ ես ամենասուր քննադատողն եմ եղել խորհրդարանում, ես արտաքին քաղաքական ճակատում միշտ համերաշխություն եմ ցուցաբերել իշխանության հետ, եւ դա բոլորին հայտնի է։ Ինչ վերաբերում է մեր հանդիպմանը, նախ մենք մեկ փակ հանդիպում չենք ունեցել, մենք ունեցել ենք մի քանիսը, եւ դա մեզ համար եղել է տեղեկատվական հարթակ։ Ես նորից եմ ասում, դուք կարող եք գնալ, բայց չհավատալ, բայց ձեզ համար ունենալ որոշակի գործիքակազմ, հետագա ձեր անելիքները պլանավորելու։ Մենք բազմիցս ասել ենք, եւ ես այսօր նաեւ հրապարակային ասել եմ, որ վերջապես Փաշինյանը խոստովանեց, որ անկեղծ չի եղել մեզ հետ Արցախի հարցի եւ անվտանգային հարցերում, եւ դա վերաբերում է նաեւ այդ փակ հանդիպմանը։ Այս մասով այսքանը։ Հարգելի պարոն Բաբայան, դուք այո հայտնվել եք ձեր իսկ սարկաստուղակում եւ ունեք երկու ճանապարհ։ Առաջին ճանապարհը դա այն է, որ դուք այլևս չեք կարողանում օգտվել քաղաքական ինստիտուցիոնալ գործիքակազմից, եւ պետք է մի կերպ մաշեցնեք ձեր ներկայությունը խորհրդարանում, միջև մյուս խորհրդանական ընտրությունները։ Դրա այլ ընտրանքը մանդատները դնելն է, ինչը դուք բնականաբար չեք անի, որովհետեւ հազիվ եք ստացել։ Երկրորդ ճանապարհը դա փողոցի եւ բողոքի ալիքի գեներացումն է, հա, եւ ըստ էության այն բոլոր քաղաքական շոուները, որը դուք անում եք, այդ թվում նաեւ գորալով գոչալով, որ գնում եք, հասնում եք Արցախ, գորալով գոչալով գնում եք Արցախ, եւ մի բան էլ բողոքում եք, որ ձեզ չեն թողնում, իդեպ այդ հարցում էլ դուք չկողնորոշվեցիք, ինչու ձեզ չեն թողնում Արցախ, դա Փաշինյանի եւ Ալիևի պայմանավորվածությունն էր, թե դա ռուս խաղապահների հոգատարությունն էր, որ ձեզ սադրանքների չենթարկել։
թե մենք կարող ենք երկրորդ հաղորդում անել։ Դուք ձեզ համար կողմնորոշվեք։ Բայց իմ ասածը հետևյալն է։ Քանի որ չեն կարողանալու անդրադառնալ։ Իմ տրամաբանությամբ դուք ձեր ցանկությունը հիմա հետևյալն է։ Որքան որ մեր սահմաններին լինի ոչ խաղաղ, այնքան դա նպաստելու է, որ դուք գեներացնեք փողոց։ Դա ձեր նպատակն է, ձեզ պետք է ինչ-որ կերպ մարդկանց հանել փողոց։ Եվ դրա համար պետք է լինի ինչ-որ ոչ բնականոն իրավիճակ, քաոսային, դուք քաոս եք ուզում, հասկանում եք, եւ ամեն ինչ անում եք ձեր բոլոր թատերական ներկայացումները, թե խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս, ոչ մի իրական, ռեալ, արժեքային հարց չեն լուծում պետության համար։ Եվ բնական է, որտեղ դուք չեք ուզում որևէ պատասխանատվություն վերցնել երկրի համար, կապ չունի դուք իշխանություն եք թե ընդդիմություն, բայց դուք փորձում եք դրանով փողոց գեներացնել եւ ասել, դե տեսեք, այն ժամանակ, երբ որ Փաշինյանը ինչ-որ թուղթեր ստորագրում, մենք էինք փողոց դուրս եկել, որտեւ դուք այլ ընտրանք չունեք, դուք այլևս խորհրդարանում անելիք չունեք, դուք անգործության եք մատնվել, հետեւաբար ձեզ պետք է քաոս։ Եվ այդ քաոսը ամեն կերպ ստեղծելու ինչ-որ տարբերակներ եք փնտրում։ Դա Արցախի դրոշ եք տանում դնում, որը էլի ոչ մի հարց չի լուծում, բացի նրանից, որ մեր խորհրդանիշը, Արցախի խորհրդանիշը դարձնում է կռվախնձոր։ Չի կարելի, իսկապես սիրուն չի, եւ ես ձեզ բարեկամաբար խորհուրդ եմ տալիս վերանայելու ձեր գործունեությունը, հակառակ դեպքում դուք իսկապես մաշվելու եք խորհրդարանում, իսկ փողոց երբեք չեք գրավելու։ Ես պարզապես ուզում եմ, որ երկրում լինի պատասխանատու իշխանություն եւ պատասխանատու ընդդիմություն։ Ինչ է դարքիրը, Մանի ջան, շատ, այսպես հիմա այսպես լսում եի ձեզ, ԿՊ-ի բոլոր պատգամավորներ են հայտնի կարկառուն, իրենց բոլոր թեզերը այսպես եկան, իմ մոտ մի պատ տպավորություններ, որ Ալեքսանդրիա Վաղնի խոսում, սա ամենամեծ բովանդակությունն է։ Ես ուզում եմ հիմա հասկանամ, լավ, դուք այդքան իշխանություն լինելով, ինչի եք ամաչում, ասեք, որ դուք իշխանություն եք։ Ո՞նց եք ամաչում։ Եթե ես իշխանություն ունենայի կամ իշխանություն լինեի, ԼՀԿ-ին հանգիստ թողնենք։ Բայց հանգիստ չթողնենք, դեռ լավ կներկայացնենք։ Մենք ասում ենք ազգային ժողովի ընդդիմադիրների պահվածքից եւ դրա հետևանքներից։ Ձեր կարծիքով մեղավոր է արդյոք Նիկոլ Փաշինյանը ստեղծված իրավիճակի պատերազմի պարտության եւ արտաքին քաղաքականության, այսպես ապականելու համար, պետության վիճակը այսօրին հասցնելու համար մեղավոր է Նիկոլ Փաշինյանը, թե ոչ։ Պարոն Բաբայան, եթե Նիկոլ Փաշինյանը խոստովանում է, որ ինքը մեղավոր է, ես ինչպես չասեմ, որ ինքը մեղավոր է, կամ դուք երբևէ չեք լսել։ Ինքը խոստովանել է, որ իմ նշածում մեղավոր է։ Դուք երբևէ չեք նշել, որ մենք ասել ենք, որ ինքը մեղավոր է։ Դուք ով։ Մենք որպես թե քաղաքական ուժ խորհրդարանում եւ թե ես որպես համազգանամ, եթե միջև հիմա հավանզային եք դրան, որ մեղավոր է եւ հատկապես արտաքին քաղաքականության, ես նույնիսկ նշել եմ, որ վերջապես, եւ նույնիսկ արտաքին քաղաքականության տապալման մեջ, եթե տեսնում եք այդքան անկեղծ մեղավոր է, բա ո՞նց եք գնացել հիմա մաս կազմել այս իշխանությանը, իմանալով հանդերձ, թե ինչքան մեղավոր է այս իշխանությունը։ Պարոն Բաբայան, տեսնեք, դուք պետությանը նայում եք ձեր նեղ պատուհանից, ոչ ես հայրենիքին եմ նայում, լայն պատուհանից, եւ ձեր բոլոր թեզերը կապված քաղաքականության հետ երևի վաղուց դրել եք դարակում, որովհետև քաղաքականությունը, որովհետև քաղաքականությունը հայրենիք պաշտպանել, դուք հայրենիքին նայում եք ամպագորգոր, ամպագորգոր խոսքերով, ես չեմ ուզում ունենալ մի քաղաքականություն, որտեղ հնարավոր է գնալ հայհոյել իշխանությանը, հետո գնալ այդ իշխանության մաս կազմել, ես չեմ ուզում այդպես քաղաքականություն, լուսավոր հաշվում իշխանության մաս, պարոն Բաբայան, ուրեմն այդ համանդրության փոփոխություններից հետո դու եթե իշխանության մեջ ունես որոշակի պաշտոն, կառավարության մեջ հատկապես, ապա դու այո իշխանության մաս ես կազմում։ Լավ, լավ, հարգելի մասնակիցներ, ներողություն, լսել եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը ազգային ժողովում։ Տեսեք, Տիկին Սամսոնյանն ասում է հետևյալը, որ Փաշինյանը ընդունում է իր մեղավորությունը, ես շատ կարճ մեկ դրվագ եմ ուզում հիշեցնել նրա խոսքից, նա ասում է, երբ ծանոթանում էի բանակցային փաստաթղթերին, համոզվում էի, որ Սերժ Սարգսյանն ամենևին էլ չէր չափազանց, և ասում էր, որ Հայաստանը պատրաստ է թողնել 7 շրջանները, բայց ամեն դեպքում Ադրբեջան նոր պահանջներ է առաջ քաշում, հետո կրկին ասում է, որ ինքս ինձ չկարողացա համոզել այն պատճառով, որ Քոչարյանը ամենևին էլ չէր չափազանցում, երբ ասում էր, որ Հայաստան նույնպես տարածքային ամբողջականության խնդիր ունի, եւ դրան զուգահեռ խոստովանում է, որ նաեւ մեղքը իրենն է, եւ միևնույն ժամանակ ասում է, ես կընդունեմ այն մեղավորություն, այն մեղադրանքները, որ ինձ ասում են, ես մեղավոր եմ, որովհետեւ ոչ թե
հանձնել եմ, այլ չհանձնելու համար ինձ մեղադրեք։ Սա արդյոք ապագայի մասին խոսակցություն բացելու համար Փաշինյանի կողմից դրական քայլ է, թե ոչ։ Սովորական անազնիվ մանիպուլյացիա։ Այսինքն, հիմա բացատրում եմ, ես նախադասությունները թողեք ավարտեմ, հա, մտքերը թողեք ասեմ։ Շատ պարզ պատճառով։ Ես մեղավոր եմ, որ չեմ տվել հողերը, մենք ունեցել ենք զոհեր։ Հիմա եկեք տրամաբանենք, հա, մենք ունեցել ենք, դու տվել ես զոհեր, նաև տվել ես հողեր, հայրենիքը։ Բայց շատ վարպետորեն մանիպուլացնելով ինքը սկսում է մեջտեղից, այն պահից, երբ որ ինքը բերել հասցրել էր այն վիճակին, որ այլևս անխուսափելի էր այդ հարցի առաջադրումը, բա 18 թվականից ասում ենք, որ այս գործողությունները կբերեն, կհանգեցնեն մի իրավիճակի, որ կունենանք այն, ինչ որ հիմա դուք ես մեղավոր ես զգում։ Կեսից մեղք գոյություն չունի, ի սկզբանե կատարած գործողություններով, ես արդեն համոզված եմ, որ դիտավորությամբ կատարված այնպիսի քայլերով դու բերեցիր, հասցրեցիր մի վիճակի, որտեղ պետք է ընտրեիր, կամ հայրենիքն եմ տալիս, կամ զոհերին եմ, զոհեր եմ տալիս, եւ ընտրեցիր ամենավատը, եւ նա արեցիր, եւ նա արեցիր։ Ինչպես, ինչ ապագայի մասին է խոսակցությունը, ասում ենք մեղք է ընդունում, որևէ մեղք նա չի ընդունում, ասում է, ես մեղավոր եմ, որ ՕԴԿԲ-ն մեղավոր է, հա, հապկը մեղավոր է, բոլոր դեպքերում մեղքը գցում է սրա նրա վրա։ Ինքը ասում էր, որ ես սկսում եմ իմ բանակցությունները իմ զրոյական կետից, այդ պահից սկսած, այդ պահից սկսած բոլոր ամեն ինչի միակ մեղավորը դու ես, եւ եթե որևէ դեպքում ասում ես մեղավոր է հապկը, մեղավոր է Քոչարյանը, մեղավոր է, այդ ամեն ինչը խոսում է այն մասին, որ դու ոչ միայն քո մեղքը չես դիտակցում, չես ընդունում, այլ հակառակը, այդ քո ծրագիրը, որ դրած է քո գլխում, մինչև վերջ գնալու ես առաջ։ Իսկ մենք տեսել ենք այդ ծրագիրը որն է, ասում է արցախցիները, արցախցիների իրավունքները, անվտանգության իրավունքները պաշտպանված լինեն, բայց միաժամանակ ընդունում են նշածս 5 կետերը, նաև դիտարկում են Արցախը Ադրբեջանի կազմում լինելու հնարավորությունը։ Դուք սրա հետ համաձայն եք։ Դուք բառացի դա լսել եք, պարոն Բաբայան։ Ասել են, մենք պատրաստ ենք, որպեսի ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ, ասում են, որ մենք ասած, որ քննարկումներ պիտի լինեն, հասկանան։ Քննարկում ենք նաև այդ հնարավորությունը։ Հիմա այս ամեն ինչին, լավ, այսքան պարզ, այսքան ակնհայտ, այս վիճակի դուք համաձայն եք անի։ Չուղակի չի տեղավորվում իմ մոտ, մանավանդ որ ձեզ վաղուց եմ ճանաչում, ես չեմ կարողանում ազգան։ Միթե իշխանությունը կարող է փոխել որոշակի մտածողություն։ Իդեպ, այս վերջերս ներողություն, այս վերջերս շատ այդպես բաներ ենք տեսնում, փոփոխություններ ենք տեսնում, նախկին իշխանությունների օրոք բավականին կարկառուն գործիչներ հիմա դարձել են այս իշխանությունների սիրելիները եւ սկսել են այսպես ինչ որ այնպիսի բաներ ասել, որ երբեք նախկինում չի իրել մտածի, որ ինձ գլխում կարող էր հասցեական պատասխան։ Ապագայի մասին խոսակցություններ բացելու համար սա դրական քայլ է, թե ոչ։ Ապագայի մասին բնականաբար դրական քայլ է, ինչ իմաստով, եւ ես այսօր գրել եմ, որ ակնկալում եմ անկեղծություն ոչ միայն Փաշինյանի, այլ նաեւ մյուս ղեկավարների կողմից, բայց ես սա գրել եմ ոչ միայն նրա համար, որ այ ասեք դուք մեղավոր եք եւ մենք սկսենք ձեզ քննադատել, այլ ոչ, անկեղծությունը նրա համար է, որպեսզի մենք հասկանանք, թե որ հարցում ենք մեզ խաբել։ Այն կետում, երբ մենք հասկանանք բոլորս, թե որ հարցում ենք մենք մեզ խաբել, միգուցե կարողանանք ապագային նայել ավելի խելա մտորեն եւ չանենք այն նույն սխալները, որը կրկնել ենք։ Իսկ իրավիճակը ինչպես է եղել։ Իրավիճակը հետեւյալն է եղել. 2016 թվականից հետո Սերժ Սարգսյանը հասկացել է, որ այլևս այլ ընտրանք չկա, բանակցային գործընթացը այս հարցը պիտի լուծվի խաղաղ ճանապարով, բայց պետք է լինեն փոխզիջումներ, որպեսզի այդ փոխզիջումները չմնա իր ուսերին որպես բեռ։ Շատ լավ ժամանակ է, ժամանակաշրջանի է համընկել, հեղափոխություն է տեղի ունեցել եւ հարապետականները մտածել են, միգուցե լավ, Փաշինյանը կգա, մեր պլանը գծած բանակցային ավարտին կհասցնի, հետո մենք կասենք նա հողատու էր եւ այդպիսով կվերջանա իր իշխանությունը։ Ես այն ինչու եմ ասում։ Չէ, Լենինն էր տենց ասում, ասում էր, «Մերոցից սկսեցին մեր ջեբը»։ Չէ, ես նման արտահայտություններ չեմ անում։ Ես վերլուծում եմ քաղաքական գործիչների հայտարարությունները եւ նրանց վարքագիծը եւ հանգել եմ այս եզրակացության, ինչին շատերն են հանգել, միգուցե դրա մասին չեն խոսում, բայց սա չի նշանակում, որ ես իշխանությանն եմ պաշտպանում, ես իշխանությանը պաշտպանելու որևէ մտադրություն չունեմ եւ իշխանությունը իմ պաշտպանության կարիքն էլ հաստատ չունի։ Պարզապես իրերին պետք է նայել շատ օբյեկտիվ, որպեսզի կարողանալ այդ իրերը գնահատել եւս օբյեկտիվ։ Եվ մենք հիմա ունենք մի իրավիճակ, որ այո, Արցախի հարցը մազից է կախված,
նշաձողի իջեցնելը ինչին է վերաբերում? Նշաձողի իջեցնելը վերաբերում է, որ հետ քայլ արեք Արցախի հայության ինքնորոշման իրավունքից եւ եկեք քննարկենք կարգավիճակի հարց, որը կարգավիճակի հարցը վերաբերում է Ադրբեջանի կազմին։ Ձեզ համար ընդունելի չէ։ Ես որտեղ եմ ասել, որ ինձ համար դա ընդունելի է։ Ասեմ, երբ ասում եք, ներողություն, ես բազմիցս նշել եմ, որ Արցախի հայության ինքնորոշման հարցի լուծման, եթե կա նույնիսկ 1%, լավ, 1 չասեմ, 0.1% հնարավորություն, մենք հետ քայլ չենք կարողանալ, որովհետև դա նշանակում է, պատասխանեք, որ մենք ժամանակ Ադրբեջանի մեր ժամանակն ավարտվել է։ Ես երբ որ ես ասում եմ իշխանությունը այս քայլերը սխալ է անում կամ իշխանությունը վերել է գործանման, դուք հակադարձում եք, այ դրանով դուք պաշտպանում եք եւ համաձայնում եք իշխանության թեզերին։ Երբ որ դուք ակնկալում եք իշխանության անկեղծություն Նիկոլ Փաշինյանի, դուք մոլորեցնում եք հանրությանը, տպավորություն եք թողնում, թե երբևէ հնարավոր է Նիկոլ Փաշինյանը լինի անկեղծ։ Եթե որ անկեղծ լիներ, դուք ձեր այդ նախկին համագործակցության շրջանակներում շատ վիճակների հասած չէիք լինի։ Լավ, դուք ամենալավը գիտեք, որ հնարավոր չի այդ մարդուց անկեղծություն ակնկալել, իսկ բոլոր նրանք, ովքեր հայտարարում են, որ ակնկալում են անկեղծություն, դա ժողովրդի մանիպուլյացիայի մի ձև է։ Դրանով ցանկանում են ժամանակս կարդալ է, ստանում եք անձնական դաշտ, այստեղ հարցը այն չի, նա Նիկոլը անկեղծ անձնավորությունը, թե ես այստեղ Նիկոլ Փաշինյանի անձը չեմ անկեղծություն եք ակնկալում։ Ես այստեղ քննարկում եմ օբյեկտիվ իրավիճակը, որը ներկայացնում է վարչապետը։ Անկեղծ վարչապետը ներկայացնում է, վարչապետը ասում է, նշաձողը իջեցնելու պահանջ կա։ Գիտեք, չէ՞ ինչի ասում։ Լավ, այդ դեպքում ես քննարկ ունեմ։ Ձեզ որպես խորհրդանական ընդդիմություն, որ վաղը չեմ յուսորը, ասի Ժորժ ջան, բայց ասել եմ։ Ես որպես ամփոփ եք, ավարտում եմ։ Այո, ես ամփոփում եմ։ Հիմա դուք ցան հաշտեք։ Ես որպես խորհրդանական, ձեզ որպես խորհրդանական ընդդիմություն, ձեզ քննարկ ունեմ։ Խնդրում եմ, գնացեք և ավելի ճիշտ, ավելի օբյեկտիվ տեղեկատվություն իմացեք մեր երկրի վիճակի մասին։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ զրույցին մասնակցելու համար։ Այսօրվա համար պատրաստել ենք այսքանը, կհանդիպենք։